Պատվարժան դոկտոր Աննա Ալեքսանյան, պատվարժան ատենապետ Սոցիալ Հնչակյան կուսակցութեան Արեւմտյան Ամերիկայի մասնաճյուղ, հարգելի ներկաներ, բոլոր բարի եկած էք։ Այսօր Ցեղասպանութեան 110-ամեակի առթիւ կազմակերպուած աս ձեռնարկին։ Պրոգրամի մէջ պզտիկ փոփոխութիւն մը եղած է, անոր համար հիմա պիտի հրաւիրեմ բացման խօսքը կատարելու համար մեր հոգաբարձութեան դպրուհի տիկին Անահիտ Գոճայեանը։ Հրամեցէք։ Բարի եկած էք բոլորդ։ Տրուած ըլլալով միութեան մշակութային յանձնախումբի ատենապետ դոկտոր Յովհաննէս Գուլակ Աւետիքեան անհանգիստ է այսօր, ես կը փոխարինեմ զինք։ Բարի ապաքինում կը մաղթեմ իրեն։ Նախ կ'ուզեմ բոլորիդ հրաւիրել յոտնկայս վայրկեան մը մեր յարգանքի տուրքը մատուցանելու Եղեռնի նահատակներու հոգիներուն, ինչպէս նաեւ նահատակ Սեւակ Պալըքճիի յիշատակին, երբ ան իր պարտադիր զինուորական ծառայութիւնը կը կատարէր Պաթմանի Գուզլուկ շրջանին մէջ։ Արեւմուտքի երկիրներուն կողմէ մոռցուած Ցեղասպանութեան յիշատակումը վերականգնելու համար հայութիւնը աշխարհով մէկ սփիւռքի տարածէն ամէն տարի կը նախանցնէ Հայոց Ցեղասպանութեան ճանչման աշխատանքները։ Խնդրեմ մէկ վայրկեան ոտքի։ Շնորհակալութիւն։ Ուստի կազմակերպուած աշխատանքի շնորհիւ Հայոց Ցեղասպանութիւնը հարցը դուրս եկաւ տասնամեակներու լռութիւնէն եւ միջազգային հեռատեսութեան առարկայ դարձաւ։ Ցեղասպանութեան միջազգային ճանչման եւ վերականգնման ուղղութեամբ հսկայածաւալ աշխատանքներ տարուած եւ սփիւռքէն, գաղութներէն թէ հայրենիքէն ներս։ Այս աշխատանքներուն շնորհիւ հետզհետէ մեծացաւ տարբեր ժողովուրդներու, հասարակական, քաղաքական շրջանակներու եւ գիտական կեդրոններու հետազօտութիւնը հայ ժողովուրդի պատմութեան վերաշնորհ ժամանակահատուածին նկատմամբ։ Այսօր մենք պիտի ունենանք դասախօսուհի դոկտոր Աննա Ալեքսանյանը, որուն հակիրճ կենսագրականը մեզի պիտի ընթերցէ միութեան ընդհանուր ժողովի հայերէն բաժնի քարտուղարուհի Թամար Եշիլչիմենը։ Հրամմէ, Թամար։ Բարի երեկո, բարի եկաք, սիրելի ներկաներ։ Դոկտոր Աննա Ալեքսանյանը ստացած է PhD-ն Clark համալսարանի եւ Հոլոքոստի եւ Ցեղասպանութեան ուսումնասիրութիւններու Սթրասլեր կեդրոնէն։ Անոր աշխատանքը կ'ուսումնասիրէ Հայոց Ցեղասպանութեան երկու սեռերու տեսակէտերը անոր զոհի դարձած կանանց փորձառութիւններուն մէջ։ Ան 7 տարի աշխատած է Հայոց Ցեղասպանութեան թանգարան-հիմնարկին մէջ որպէս գիտաշխատող։ Ալեքսանյանը ստացած է բակալորի եւ մագիստրոսի կոչում Երեւանի պետական համալսարանի պատմութեան մէջ։ 2019 թուականի աշունէն մինչեւ 2022 թուականի աշունը աշխատած է Հայաստանի ամերիկեան համալսարանին մէջ որպէս յարակից դասախօս։ Հրատարակած է ակադեմիական ամսագրերուն մէջ եւ ոչ ակադեմիական հրատարակութիւններուն մէջ հայերէն, անգլերէն, ռուսերէն եւ թրքերէն լեզուներով։ Ան պատասխանատու էր Գրիգոր Կերկերեան առցանց արխիւի հայալեզու նիւթերու դասակարգման եւ ցուցակագրման համար։ Անոր վերջին յօդուածն է «Անվտանգութեան զոհերը. հայ կանանց եւ աղջիկներու ճակատագիրը, որոնք չեն արտաքսուած Տրապզոնէն» Թոմաս Կյունեի, Մերի Ջեյն Ռեյնի եւ Մարկ Մամիկոնեանի «Հայոց Ցեղասպանութեան փաստագրումը», 2023։ Ներկայիս Ալեքսանյանը UCLA-ի Հոստում հայկական հիմնարկին Հայոց Ցեղասպանութեան հետազօտական ծրագրի հետդոկտորանտի ընկերակից է։ Հիմա բեմ կը հրաւիրեմ հարգելի դոկտոր Աննա Ալեքսանյանը խօսակցութիւնը կատարելու համար։ Շնորհակալութիւն, Թամար, շնորհակալութիւն Պոլսահայ միությանը այս պատվին արժանացնելու համար եւ այսօր երեկո ինձ հրաւիրելու այս կարեւոր ոգեկոչման, Ցեղասպանութեան 110-ամեակի ոգեկոչման երեկոյի կապակցությամբ։ Մինչեւ դասախօսութիւնը սկսելը պէտք է ներողութիւն խնդրեմ, որովհետեւ ես արեւելահայերէն պէտք է խօսեմ, արեւելահայ եմ, բայց եթէ տեղ առ տեղ նաեւ արեւմտահայերէն կփորձեմ, որովհետեւ վերապրողների յուշերը եւ արեւելահայերէն են, եւ արեւմտահայերէն են, ինչու, որովհետեւ այսօր պէտք է խօսենք Տրապիզոնի մասին։ Ուրեմն շատերիդ ծանօթ է այս քարտէզը, կարծեմ, սա ես վերցրել եմ Յուշամատյան.org կայքից, Յուշամատյանը Վահէ Թաշճյանի եւ իր խմբի միջոցով, ուրեմն, փորձում է հավաքագրել եւ օնլայն հարթակում ներկայացնել արեւմտահայերի, օսմանահայերի կյանքը մինչեւ Ցեղասպանութիւնը, եւ ահա այստեղ այս քարտէզը ներկայացնում է այն բոլոր, այն ներառում է բոլոր այն համայնքները, որտեղ ապրել են հայերը մինչեւ Ցեղասպանութիւնը։ Եւ այստեղ դուք տեսնում եք Սև ծովին կից Տրապիզոնի նահանգը։ Տրապիզոնը ընդհանրապես համարվել է շատ կարևոր նահանգ արևմտահայերի համար, բայց նաև արևելահայերի համար, ռուսահայերի համար։ Ինչու՞, որովհետև սա մի տեղ էր, մի կետ էր, որտեղ հանդիպում էին եւ արևմտահայերը, եւ արևելահայերը։ Սա մի տեղ էր, որտեղով անցնում էին նաև հեղափոխականները արևելյան Ռուսահայաստանից եւ հետո գնում էին մյուս հայաշատ գավառներ, եւ ուրեմն պատահական չէ, որ 1890-ականների համիդյան կոտորածները, որի մասին դուք բոլորդ գիտեք, սկսվել են հենց Տրապիզոնից։ Այսինքն Տրապիզոն քաղաքը շատ կարևոր էր, շատ կարևոր։ Եւ այսօրվա դասախոսությունը ընդհանրապես ոչ թե նահանգին է վերաբերվելու, այլ հենց բուն Տրապիզոն քաղաքին, որովհետեւ Տրապիզոն նահանգը ուներ մի քանի շերտ հայություն, այդ թվում համշենահայություն, դուք գիտեք համշենահայերի մասին, որոնք իսլամ, ուրեմն կրոնափոխվել էին իսլամի, բայց պահպանել էին իրենց ինքնությունը, եւ ոչ միայն համշենահայերը, այլ շատ հայեր 17-18-րդ դարերում այս Տրապիզոնի նահանգում բռնի իսլամացման են ենթարկվել։ Եվ իհարկե մնացել էր նաև բուն հայ, հայկական ոչ իսլամ տարր, որը 19-րդ դարում աչքի ընկավ իր առևտրատնտեսական կապերով, կարողացան այստեղի հայերը տնտեսական մեծ ցանց հիմնել, նրանք բավականին մեծ կապիտալ կարողացան կուտակել, ի շնորհիվ իրենց առևտրական կապերի Եվրոպայի հետ, Ռուսաստանի կայսրության հետ, Իրանի հետ, եւ այսպիսով նրանք շատ բավականին լուրջ սոցիալ-տնտեսական դիրք էին գրավում Տրապիզոնի կյանքում մինչև 1915 թվական, մինչև որ սկսվեց Հայոց ցեղասպանությունը։ Ուրեմն Տրապիզոնի ցեղասպանությունը, պետք է ասեմ, որ ամենաշատ փաստագրված ցեղասպանություններից է։ Ես ինչու եմ առանձնացնում ընդհանրապես Տրապիզոնը։ Պետք է առանձնացնել բոլոր նահանգների ցեղասպանությունները, ինչպես օրինակ Հոլոքոստի պարագայում հրեաները առանձնացնում են Եվրոպայի տարբեր հատվածներում տեղի ունեցած Հոլոքոստը, այնպես էլ մենք առանձնացնում ենք Հայոց ցեղասպանության ընթացքում տարբեր նահանգներում տեղի ունեցած ցեղասպանությունները։ Օրինակ, Կիլիկիո պարագայում մենք առանձնացնում ենք ինչպես տեղահանվեց Կիլիկիան, որը նման չէ նրան, թե ինչպես տեղահանվեց, ասենք, Մուշը, ինչ եղավ Էրզրումում, Սիվասում եւ ինչպես տեղահանվեց Տրապիզոնը եւ ինչ ճակատագիր ունեցան Տրապիզոնի հայերը։ Եվ շատ կարեւոր է, որ հիշենք, որ ամեն մի տեղանքում շատ մեծ դեր կատարեցին ոճրագործները, որոնք կատարող էին։ Ինչ նկատի ունեմ կատարող, որովհետև կային ոճրագործներ, գլուխը, որը որոշումներ էր կայացնում, եւ կային տեղում իրականացնողներ, այսինքն ոճիրը իրականացնողներ։ Եվ այս ոճիրն իրականացնողներից իրականում շատ բան էր կախված, թե նրանք ինչպես կիրականացնեն այդ ոճիրը, արդյոք կգան համաձայնության տեղի հայերի հետ։ Եվ իհարկե երիտթուրքական կառավարությունը, որը պլանավորել էր հայերի ցեղասպանությունը, հաշվի էր առել նաև հայ-թուրքական հարաբերությունները, նրանց կապերը հայկական համայնքի հետ, բնականաբար, որ հայերը կապեր ունեին տեղի էլիտ թուրքերի հետ եւ ուրեմն այս ամեն ինչը հաշվի էր առնվել։ Եվ ուրեմն ինչու Տրապիզոնի ցեղասպանությունը ես համարում եմ ամենափաստարկված ցեղասպանություններից մեկը, որովհետև 1919 թվականին մոտ 200 ոճրագործներ դատվել են Ստամբուլում թուրքերի կողմից բարձրագույն ռազմական դատարանում։ Եվ այս ոճրագործներից առնվազն 5-ը Տրապիզոնի ոճրագործներն էին ցեղասպանության։ Եվ մինչև այս դատավարությունները, ուրեմն 1919-ի մարտի 26-ից մինչև մայիսի 20-ը, մոտ 20 նիստ է եղել, 20 դատավարության նիստ է եղել, եւ այս նիստերից առաջ եւ նիստերի ընթացքում հավաքագրել են բոլոր վերապրողների վկայությունները, հավաքագրել են բոլոր վկաների ցուցմունքները, որոնց մեջ եղել են նաև թուրքեր, հավաքագրել են բոլոր փաստաթղթերը, որոնք ուղարկվել են Տրապիզոն, եւ այս դատարանում եկել եւ վկայություն են տվել ինչպես օտարերկրյա հյուպատոսները, որոնք այդ քաղաքում էին, այնպես էլ մյուս բոլոր վկաները։ Իհարկե, այս փաստաթղթերը, դատարանի այս փաստաթղթերը հետագայում անհետացել են։ Մենք չունենք սրանք, եւ թուրքական պետությունը, հետագայում քեմալական Թուրքիան ուղղակի արգելք է դրել այս փաստաթղթերի վրա։ Հուսով ենք, օրերից մի օր մենք հնարավորություն կունենանք օգտագործելու այս փաստաթղթերը, բայց Պոլսո հայոց պատրիարքը, եթե դուք հիշում եք այդ ժամանակ Զավեն պատրիարքը, նա հատուկ ներկայացուցիչ էր ուղարկում, որպես հայ ժողովրդի ներկայացուցիչ, ներկա գտնվելու դատավարություններին եւ սղագրելու ամբողջ դատավարության ընթացքը։ Եւ Պոլսո թերթերը, ոչ միայն հայկական թերթերը, բայց նաեւ թուրքական եւ ֆրանսերենով տպվող թերթերը, նրանք օրվա կտրվածքով ուրեմն տալիս էին սղագրություններ այս դատավարությունների, հա։ Եվ մենք ունենք ուրեմն, ահա այս նկարը այդ դատավարություններից է, եւ մենք ունենք Ժամանակ թերթից մի էջ, ես ընտրել եմ հենց այս էջը, որտեղ այստեղ հենց այս օրվանից է սկսում դատավարությունների մասին տեղեկություններ, եւ ուրեմն այստեղ նաեւ հրապարակվում էր ոճրագործների լուսանկարները եւ նրանց մասին ուրեմն տեղեկություններ։ Եվ փաստորեն մենք ունենք հսկայական արխիվներ, որոնք փաստում են Տրապիզոնի ցեղասպանության մանրամասները։ Ինչպես դուք գիտեք, Վահագն Տատրյանը, մեծանուն հայ ուրեմն հետազոտող ցեղասպանագետ, նա շատ հետաքրքրված էր հենց ոճրագործներով, եւ պատահական չէ, որ Վահագն Տատրյանի արխիվը, որ այսօր գտնվում է Արարատ Էսկիջյան թանգարանում, հսկայական նյութ ունի հենց ոճրագործների վերաբերյալ։ Նա հսկայական թղթապանակներ է հավաքել թուրքերենով, հայերենով, գերմաներենով, անգլերենով, ֆրանսերեն եւ տարբեր լեզուներով ոճրագործների մասին։ Եվ ուրեմն փաստորեն մենք ունենք նաեւ այդպիսի տեղեկություններ։ Երբ որ գալիս է Տրապիզոնի ցեղասպանության աղբյուրներին, պետք է հիշենք, որ նրանք տարբեր տեղերում հայտնվեցին աղբյուրները եւ նաեւ վկայությունները։ Մի մասը Արևելյան Հայաստանում, Ռուսահայաստանում, որովհետեւ փրկվածները, հիմա երբ որ պատմեմ պատմությունը, դուք կհասկանաք, որ փրկվածները մեծամասամբ գաղթեցին դեպի ուրեմն Բաթում, որտեղից էլ ռուսական կայսրության տարբեր քաղաքներ, իսկ նրանք, ովքեր աքսորվեցին, նրանք հայտնվեցին Հալեպում եւ Հալեպից հետագայում եկան Ստամբուլ, Կոստանդնուպոլիս, եւ ուրեմն նրանց մի մասի վկայությունները Պոլսում մնացին եւ այս դատավարության նյութերը, որոնք հետագայում տեղափոխվել են իհարկե, Պոլսո հայոց պատրիարքը դրանք տեղափոխել է Մարսել, Մարսելից կեսը Նուբարյան գրադարան, կեսը Երուսաղեմի հայոց պատրիարքարանի արխիվ, այսինքն այս արխիվներում են այս նյութերը, իսկ մի մասը գտնվում են Վրաստանի եւ Հայաստանի, ինչու չէ նաեւ Մոսկվայի եւ Բաքվի արխիվներում։ Մենք հիմա չենք կարող ասել, թե ինչքան է պահպանվել դրանք նույն Բաքվի արխիվներում, բայց Մոսկվայի, Հայաստանի եւ Վրաստանի արխիվներում կան այսպիսի օրինակ օրագրեր, վկայություններ Տրապիզոնի հայերի, փրկված հայերից մնացած, որոնք շատ հետաքրքիր են, ընթեռնելի եւ որոնք ես օգտագործել եմ իմ ուսումնասիրությունների համար։ Ուրեմն այսքանը արխիվների մասով, եւ ես միշտ արխիվների մասին խոսում եմ, որովհետեւ հատկապես թուրքերը շատ հետաքրքրված են, թե մենք ինչի հիման վրա ենք ուրեմն մեր ցեղասպանության մասին նյութերը կամ հոդվածները գրում։ Այս նկարը եւս ես վերցրել եմ Հուշամատյանից եւ ես շնորհակալություն եմ հայտնում Վահե Թաշտյանին, ով որ հոժարակամ ուղարկել է այս նկարի ուրեմն բարձր ռեզոլյուցիան։ Սա Տրապիզոնի տեսարան է, Տրապիզոն քաղաքի, եւ ինչպես արդեն ասացի, հայերը բավականին բարձր դիրք ունեին, սոցիալ-տնտեսական բավականին բարձր դիրք ունեին այս քաղաքում, ունեին հայկական դպրոցներ եւ պատահական չէ, որ անգամ հայ կանայք, ավարտելով Տրապիզոնի հայկական դպրոցները եւ վարժարանները, իրենց կրթությունը շարունակում են նաեւ եվրոպական համալսարաններում։ Եվ մենք ունենք այդպիսի կանայք, որոնք ավարտել են եվրոպական համալսարանները, այնուհետև հետ են վերադարձել Տրապիզոն եւ 15 թվականին դարձել են այս ոճրագործության, ուրեմն Տրապիզոնի ցեղասպանության զոհերը։ Հիմա ընդամենը երկու լուսանկար Տրապիզոնի հայերից, որպեսզի դուք գաղափար կազմեք, այսինքն կան տրապիզոնահայեր, որոնք տիպիկ Տրապիզոնի տարազով են լուսանկարված եւ կան ուրեմն շատ եվրոպականացված, ուրեմն այսպիսի լուսանկարներ, նրանք շատ եվրոպականացված էին Տրապիզոնի հայերը։ Եւ ուրեմն ինչ է տեղի ունենում 1915 թվականի ամռանը Տրապիզոնում։ Քանի որ տրապիզոնահայությունը չի տեղահանվել առաջինը, եւ կողքի նահանգներն արդեն տեղահանված էին, արդեն 1915 թվականի մայիսին տրապիզոնահայությունը լուրեր է ստանում գավառներից, որ նրանք, ովքեր բռնի տեղահանվել են, արդեն ենթարկվում են կոտորածների եւ ուրեմն թալանի սպանություններին։ Տրապիզոնահայությունը փորձում էր բանակցել թուրքական իշխանությունների հետ, տեղի թուրքական իշխանությունների հետ եւ համոզել թուրք կառավարությանը, որ իրենք չեն պատրաստվում ապստամբել, չէ՞ որ արդեն Վանի դեպքերի մասին լուրերը հասել էին նաև Տրապիզոն, եւ նրանք փորձում էին համոզել, որ իրենք հնազանդ են, հպատակ են եւ ուրեմն իրենք ամեն ինչ կանեն Թուրքիայի համար եւ պետք չէ տեղի հայությանը ընդհանրապես տեղահանել։ Սակայն այս բանակցությունները բնականաբար անօգուտ էին, որովհետև գիտենք, որ բնականաբար սահմանն էր ռուս-թուրքական եւ արդեն հայությունը ճանաչվել էր որպես վտանգավոր տարր։ Մինչև Տրապիզոնի տեղահանության հրամանը տեղի ուրեմն Դաշնակցություն կուսակցությունը, որը բավականին ուրեմն հեղինակավոր էր, իր բանակցություններն է սկսում ուրեմն տեղի երիտթուրք իշխանության հետ եւ գալիս է այն եզրակացության, որ եթե զենքերը հանձնել, իսկ Տրապիզոնի հայությունը ուներ զենք, որովհետեւ ես նշեցի, որ նրանք Տրապիզոնի նավահանգստով էին գալիս շատ ժամանակ դեպի Վան, Էրզրում եւ մյուս նահանգներ զենքերը։ Նա ասում է, որ նրանք պայմանավորվում են, որ պետք է ուրեմն հայերը հանձնեն զենքեր եւ այդ դեպքում ուրեմն տեղի չի ունենալու հայերի տեղահանություն։ Այսպիսի բանակցություններից հետո, երբ որ դրան մասնակցում էր նաև առաջնորդը Դուրյանը, Գևորգ Դուրյանը, նրանք հանձնում են զենքերը, իհարկե որոշ անդամներ եւ կուսակցականներ այդպիսի վստահություն չունեին թուրքերի նկատմամբ եւ այնուամենայնիվ նրանք չեն հանձնում զենքերը, պահում են իրենց տներում, բայց արդյունքում մեծամասամբ ուրեմն զենքերը հանձնվում են եւ հունիսի 22-ին, 22-ից 26 ընկած այդ ժամանակաշրջանում էր, բայց եթե հիշողությունս չի դավաճանում, հունիսի 22-ին 1915 թվականին տեղի է ունենում հերթական ժողովը։ Նրանք զենքերը հավաքելուց հետո հրավիրում են քաղաքի հայ մտավորականությանը եւ կարևոր ուրեմն ներկայացուցիչներին գալ եւ հանդիպել Սամսունում։ Եվ ուրեմն այս հանդիպմանը ոչ ոք չի հասնում։ Նրանք ուղղակի սպանվում են ծովի վրա։ Շատ պատահական փրկվում է Վարդան անունով մի տրապիզոնահայ, ով որ նշանավոր մի ճաշարանի տնօրեն էր եւ քաղաքը իրեն ճանաչում էր։ Նա շատ լավ լողորդ էր եւ լինելով վիրավոր, նա կարողանում է լողալ եւ հասնել քաղաք եւ ուրեմն հասնել հիվանդանոց, որտեղ նա պատմում է, որ ամբողջ ուրեմն հայությունը, այդ հայության էլիտան, այսպես ասած, մտավորականությունը քաղաքի ուղղակի սպանվել է եւ նետվել ծովը առանց հասնելու նշանակետին։ Հաջորդը իհարկե առաջնորդն էր Դուրյանը, ում որ դատապարտում են ու ձերբակալում եւ ուղարկում են Գյումշհանե, բայց այդպես էլ ուրեմն առաջնորդը Գյումշհանե չի հասնում եւ ինչպես Վարդգեսը, Զոհրապը եւ մյուս հայ մտավորականները նրան իր կառքից իջացնում են եւ սպանում են ճանապարհին։ Այսինքն մինչեւ իսկ ուրեմն հրամանի տեղահանության հրամանի կախվելը փողոցներում, որ հայերը պետք է տեղահանվեն, արդեն հայությունը զրկված էր իր մտավորականությունից, իր կազմակերպիչներից, իր գլխից, այսպես ասած։ Մի քանի հայ վաճառականներ փորձում են ուրիշ բանակցություններ վարել տեղի, ուրեմն, թուրքական իշխանությունների հետ, կաշառելով նրանց եւ խոստանալով բավականին մեծ քանակությամբ ոսկի եւ, ուրեմն, իրենց կալվածքները, եւ դրա դիմաց խնդրելով ընդամենը մեկ նավակ, որով նրանք պետք է հատեին ծովը եւ գնային Բաթում։ Սակայն, երբ որ այդ երեկոն գալիս է, պարզվում է, որ, ուրեմն, նրանց ոսկիները եւ կալվածքները վերցրել են, իսկ այդ ամբողջ բանակցությունները, ուրեմն, իչիկ են լինում, նրանց սպանում են եւ ոչ մեկ տեղ չի հասնում, այսինքն ոչ ոք չի հասնում Բաթում։ Այսինքն, անիմաստ բանակցություններ։ Տրապիզոնի հայ կանայք փորձում են իրենց ազդեցությունը օգտագործել եւ Գերմանիայի ներկայացուցիչի միջոցով բանակցել թուրք, ուրեմն, ներկայացուցիչների հետ, իշխանությունների հետ, որովհետև շատ մտերիմ կապեր կար Գերմանիայի հյուպատոսի, նույն Ամերիկայի հյուպատոսի եւ հայ համայնքի մեջ։ Սակայն նորից այս բոլոր բանակցությունները անիմաստ էին եւ, ուրեմն, արդյունքում արդեն ամսի հունիսի 26-ին բոլոր հայկական թաղերում կախվում են դեպորտացիայի մասին, ուրեմն, հրահանգները։ Մի բան, որ շատ կարևոր է հիշել, որը տարբերվում է մյուս նահանգներից, Տրապիզոնի ցեղասպանության պարագայում, հայերին արգելված էր վաճառել իրենց ունեցվածքը, որովհետև մենք գիտենք, որ մյուս նահանգներում, եթե անշարժ գույքը չէր վաճառվում, շարժական գույքը հնարավոր էր վաճառել։ Ուրեմն, անգամ շարժական գույքը եւ ընդհանրապես որևէ գույք չէին կարող Տրապիզոնի հայերը վաճառել եւ չէին կարող ունենալ կամ ձեռք բերել, ուրեմն, փոխադրման միջոցներ, կառքեր, սայլեր, որպեսզի կարողանան տեղափոխվել։ Եվ սա իսկապես տարբերվում է մյուս նահանգներից, որտեղ մենք գիտենք, որ, օրինակ, Էրզրումի հայերը, նրանք կարողացան բավականին մեծ քանակությամբ իրենց հետ դուրս հանել Էրզրումից իրենց ունեցվածքը եւ դրա շնորհիվ նրանք հասան Ռաքա, կաշառեցին տեղի, ուրեմն, իշխանությունների եւ մեծամասամբ փրկվեցին դրա հաշվին։ Ուրեմն Տրապիզոնի հայությանը արգելվեց դա անել։ Եւ այն, ինչ որ իրենք կարող էին վերցնել իրենց հետ, դա ընդամենը այն էր, ինչ որ կարող էին նրանք կրել իրենց ուսերի վրա։ Եվ սա արդեն ակնհայտ էր, որ հայերի համար, որ իրենք չեն կարող իրենց հետ տանել իրենց երեխաներին։ Եվ փորձեցին հայերը հույների միջոցով եւ ամերիկացիների միջոցով բանակցել երեխաների համար։ Այստեղ այս լուսանկարում, եթե տեսնեք, այս ֆեսով մարդու կողքը կանգնած է, ուրեմն, Օսկար Հեյզերը, որը հյուպատոսն էր Ամերիկայի, եւ նա, ուրեմն, բանակցում էր հայ երեխաների, կանանց եւ երեխաների համար Տրապիզոնի, որպեսզի վերջիններս չհեռանան քաղաքից եւ մնան քաղաքում, չէ՞ որ պաշտոնական, ուրեմն, հրամանը այնպիսին էր, որ նրանք պետք է գնան, հայերը պետք է գնան եւ վերադառնան, երբ որ պատերազմը ավարտվի, հա։ Եւ ուրեմն, սա Օսկարի մեկ նամակն է ուղղված Հենրի Մորգենթաուին, որտեղ նա ասում է, որ Վալին ինձ տեղեկացրել է, որ որոշել է բացառություն անել հոգու ծերերի, այրիների եւ հղի կանանց, ինչպես նաեւ, ուրեմն, կառավարության մեջ աշխատող հայերի համար։ Իմիջիայլոց ասեմ, որ հիմնականում տնտեսագետներ էին, բանկերում աշխատողներ եւ բժիշկներ, որոնք աշխատում էին կառավարության համար, եւ ուրեմն մնացած հայությունը պետք է դուրս գա, պետք է, ուրեմն, գաղթի։ Այս բանակցություններին, իհարկե, այս բանակցությունները, ուրեմն, արվում էին Ջեմալ Ազմիի հետ։ Ջեմալ Ազմին, սա այս մարդը այս ցեղասպանության, կարելի է ասել, ամենամեծ ոճրագործներից էր։ Նա շատ մտերիմ բարեկամն էր Բեհայեդին Շաքիր բեյի։ Բեհայեդին Շաքիրին շատերդ երևի գիտեք։ Բեհայեդին Շաքիրը դա գաղտնի թեշքիլաթը մախսուսայի, այսինքն գաղտնի կազմակերպության, այդ զինվորական կամ ոչ զինվորական, ավելի այդ հանցագործների, ուրեմն ղեկավարն է, որը գալով Տրապիզոն եւ հանդիպելով Ազմիի հետ, նրանք կազմակերպում են այսպես կոչված այդ գաղտնի կազմակերպությունը, զինվորագրում են բանտերից մարդասպանների եւ հանցագործների, որոնց ժանդարմյաների հագուստ հագած պետք է ուղեկցեին հայ գաղթականներին, թալանեին հայ գաղթականներին, ճանապարհին սպանեին եւ այդ թալանը վերադարձնեին երիտթուրքական, ուրեմն, վերնախավին։ Ուրեմն սա պլանավորվել է, ամբողջությամբ պլանավորվել է Տրապիզոնում։ Եւ Ջեմալ Ազմին, նա շատ հետաքրքիր անձնավորություն էր, շատ կապեր ուներ հայերի հետ, շատ լավ տիրապետում էր հայկական կապիտալի չափերին, եւ նա որոշում է, որ ուրեմն հնարավորինս մեծ քանակությամբ իր համար, այսպես ասած, կապիտալ դիզի Հայոց ցեղասպանությունից, չէ՞ որ նա գիտեր ինչա կատարվելու։ Ուրեմն նա այսպիսի մի որոշում է մի այսպիսի ժեստ անել հայերի համար եւ ասում է, որ ես ծնողներին թույլ կտամ, որ նրանք, ովքեր ուզում են իրենց երեխաներին թողնել, ուրեմն քաղաքում, ուրեմն մինչև 15 տարեկան աղջիկները կարող են մնալ եւ մինչև 10 տարեկան տղա երեխաները։ Իհարկե, հայերը վստահություն չունեին թուրքերի նկատմամբ եւ հիմնականում իրենց երեխաներին վստահում են ամերիկացի միսիոներներին եւ հույներին, քանի որ քաղաքը հույներ կային շատ եւ հունաց պատրիարքը շատ մեծ սիրով որոշում է օգնել հայերին եւ ասում է, որ ես հոգ կտանեմ հայ երեխաների մասին, մինչեւ որ ուրեմն հայերը վերադառնան։ Ահա այս, ուրեմն, այստեղ դուք տեսնում եք եպիսկոպոսին, որը մեծագույն ջանքեր ներդրեց, որպեսզի հայ երեխաները տեղավորվեն հունական որբանոցներում։ Բնականաբար հայերը հսկայական գումարներ ունեին եւ նրանք վճարել էին նաեւ ամերիկացիներին եւ հունաց պատրիարքին, որպեսզի երեխաներին հոգ տանեն։ Եվ 1915 թվականի հուլիսի 1-ին, երբ որ տրապիզոնցիները մոտ 3000 իրենց երեխաներին արդեն հանձնել էին ամերիկացիներին եւ ուրեմն հույներին, նրանք ուրեմն պետք է դուրս գային քաղաքից։ Ընդամենը 5 օր է տևում տրապիզոնահայերի մոտ 16,000 բնակչության տեղահանությունը։ 5 օր։ Եվ շատ հետաքրքիր ուրեմն ձևով, որովհետև 5 քարավան էր ամեն օր, այսինքն մի քարավան էր դուրս գալիս Տրապիզոնից եւ շատ դասակարգային էին այդ քարավանները։ Առաջինը հարուստների քարավանն էր, երկրորդը միջին, այսպես, ուրեմն եւ այդ 5 քարավանները տարբեր ճակատագիր են ունեցել։ Բայց հիմնականում նրանք առաջին ամսվա մեջ ուղղակի սպանվել են։ Ուրեմն ինչ է տեղի ունենում, երբ որ հայերը վերջին հայկական քարավանը դուրս է գալիս Տրապիզոնից։ Նրանք զորքով շրջափակում են հունաց պատրիարքարանը եւ Ամերիկայի ուրեմն միսիոներների շենքերը եւ վերցնում են բոլոր որբերին։ Ինչ են անում այս որբերի եւ երեխաների հետ։ Տանում եւ տեղավորում են հայերից խլված այդ մեծ տներում, ամեն մի տան մեջ բավական մեծ թվով երեխաներ, եւ ուրեմն այնտեղ այս երեխաները մի քանի հայ կանայք պետք է հոգ տանեին մի քանի հարյուր երեխայի։ Ամեն մի տունը ունենում է մեկ հսկիչ, մուդիր, որը պետք է հսկեր կարգուկանոնը եւ ուրեմն որոշակի սնունդ հասցներ երեխաներին։ Եվ ամենակարևորը, թուրքական կառավարությունը պաշտոնապես պահանջում է, որպեսզի այս ամերիկացիները եւ հույները նաեւ իրենց տան այն ամբողջ գումարը, որը հայերը թողել էին իրենց երեխաների խնամքի համար։ Ուրեմն այստեղ Հրանուշ Մակունցի հուշերից է, ով որ ուրեմն մնացել էր քաղաքում եւ փրկվել է եւ իր եղբայրների եւ քույրերի համար հայտնվել է այս տներից մեկում, եւ սա իր ուրեմն հուշերից է։ Նա գրում է, որ ինձ նման մի քանի երիտասարդ կանայք կոտրված սրտով օր ու գիշեր աշխատում էին այս որբերին խնամելու եւ նրանց սնունդ տրամադրելու համար, որը միշտ պակաս էր եւ ոչ ժամանակին, մահճակալներ չկար, երեխաները քնում էին հատակին, բայց ամենասարսափելին նորածինների վիճակն էր, որոնք ծածկված էին կեղտով եւ անընդհատ հարձակման էին ենթարկվում ճանճերի եւ մոծակների կողմից։ Այսինքն Տրապիզոնում առանց պայմանների, առանց ջրի եւ այդ քանակությամբ երեխաներին պահելը առանց սնունդի, սա ուրեմն պարզ էր, որ այսպես երկար չի կարող շարունակվել, եւ Հրանուշը նաեւ իր հուշերում գրում է, թե այս երեխաների լացը ինչպես էր անհանգստացնում այդ մուդիրներին։ Եվ նրանք գտնում են ուրեմն ճանապարհը, ինչ անել այս երեխաների հետ։ Նախ եւ առաջ այս երեխաները տեղափոխվում են Կարմիր Մահիկի հիվանդանոց եւ Կարմիր Խաչի հիվանդանոց։ Այնուհետև նրանց վրա տեղի բժիշկները կատարում են որոշակի փորձեր, փորձարկումներ, եւ այս երեխաները հիմնականում շատ արագ մահանում են նույն ուրեմն սիմպտոմներով։ Նրանց ձեռքերը կապտած է, բերանը կապտած է, եւ ուրեմն նրանց այդ հիվանդանոցներում աշխատող հայ կանայք վկայում են, որ նրանց լցնում էին մեծ կողովների մեջ այդ երեխաների դիակները, օրը ցերեկով տանում եւ լցնում էին Սև ծով։ Եվ այդ ծովը դուրս էր ուրեմն հանում երեխաների մարմինները եւ այդ ծովի ափին գտնվող իտալացի ուրեմն կանայք, որոնք ծառայում էին վանքում, նրանք գալիս եւ տանում եւ թաղում էին այս երեխաների դիակները, եւ մենք ունենք նաեւ վկայություններ սրա մասին։ Չմոռանանք, որ քաղաքում էին մնացել նաեւ հղի կանայք, որոնք արժանանում են նույն ճակատագրին։ Ահա սա մի տեսարան է Տրապիզոնից, եւ պատկերացրեք, ահա այսպիսի տներում էին փակված այդ երեխաները, եւ որոնք ուրեմն փաստորեն տեղափոխվում են հիվանդանոցներ, եւ այսպիսով այս երեխաների հարցը լուծվում է։ Իսկ ինչ անել ուրեմն ավելի մեծ տարիքով երեխաների եւ հատկապես աղջիկների հետ, դա պարզ էր։ Ուրեմն սա վերապրողներից մեկի հուշերն են, որը գրում է, որ դպրոցում վիճակը օր-օրի վատանում էր, նախանձում էինք արդեն մահացածներին, մի օր զարմացանք տեսնելով, որ բոլոր դպրոցների, այսպես կոչված, դռները բաց են հանրության համար, պարզվեց, որ այն իսլամները, ովքեր ուզում են որբերից մի քանիսին որդեգրել կամ ամուսնանալ աղջիկների հետ, գալու եւ ընտրելու իրավունք են ստացել։ Որոշ ժամանակ անց, ուրեմն, այս տներում մնում են մի քանի, ուրեմն, աղջիկներ, նրանցից շատերը, հատկապես գավառացի աղջիկները, գերադասում են մեռնել, քան ուրեմն խայտառակ կերպով ապրել թուրքական հարեմներում։ Այսինքն սա, եւ այս գավառացի աղջիկների ճակատագիրն էլ պարզ է, նրանց տանում եւ հայկական գերեզմանոցում ուղղակի սպանում եւ թաղում են։ Սրա մասին կան վկայություններ հենց թուրքերի կողմից, որոնք եկել են դատարան եւ վկայություն են տվել սրա մասին։ Ինչ էր տեղի ունենում։ Ուրեմն նրանք վերցնում էին երեխաներին, փոխում էին նրանց անունը, փոխում էին նրանց ուրեմն կրոնը եւ թրքացնում էին։ Հիմնականում պրոցեսը սա էր։ Եւ երբ որ 1916 թվականի ապրիլին ռուսները մտնում են Տրապիզոն, գրավում են Տրապիզոնը, ուրեմն հայ չէր մնացել բացարձակ որպես այդպիսին, նրանք միայն իսլամացած ապրում էին այդ ուրեմն թուրքերի տներում։ Ինչ ճակատագրի են արժանանում նրանք, ովքեր աքսորվում են քաղաքից։ Ուրեմն մոտ մեկ օր, 1.5 օր ոտքով ճամփորդելուց հետո նրանք հասնում են Գյումուշհանե կոչված վայրը, սա այդ վայրն է, որտեղ առաջին անգամ տեղի է ունենում ուրեմն տղամարդկանց եւ կանանց եւ երեխաների զատում։ Տղամարդկանց անհայտ ուղղությամբ տանում եւ հետո մենք գիտենք կոտորում են, եւ ինչի գիտենք այս մասին, ինչու տեղեկություն ունենք, որովհետեւ կար խումբ հայերի, որոնք չեն ենթարկվում հրամանին եւ բարձրանում են սարերը, եւ նրանք տեսնում են այս կոտորածները, նրանք ականատես են լինում այդ կոտորածներին։ Մնացած կանանց եւ երեխաներին հիմնականում քշում են դեպի Երզնկայի կողմերը, եւ վերջին վկայությունները, որ մենք ունենք, նրանք իհարկե մի հատվածը գնացել է Ական, մյուսը Երզնկա, Արաբկիր, բայց հիմնականում նրանք պետք է հասնեին Մոսուլ, բայց մենք գիտենք, որ ոչ մի տրապիզոնցի Մոսուլ այդպես էլ չի կարողացել հասնել։ Հիմնականում նրանք ուրեմն մահացել են։ Եվ այստեղ ուրեմն Նվարդ Մախոխյանի օրագրից մի հատված է։ Մախոխյան ազգանունը կարող է ձեզ ծանոթ լինել, նրանք, ներողություն, նրանք բավականին մեծահարուստ եւ շատ ճանաչված ընտանիք էին, եւ երբ որ նրանք հասնում են արդեն մոտ Հալեպին, Հալեպի այդ ժամանակվա կուսակալը, որը նախկինում եղել էր Տրապիզոնի վալին, իմանալով, որ այս ընտանիքները այդ քարավանի հետ են, մարդ է ուղարկում եւ հանում է այս, որպես բարի կամքի դրսևորում, հանում է այս ընտանիքներին, մոտ 10 ընտանիք, եւ տեղափոխում է Հալեպ, որից հետո 18 թվականին այս ընտանիքները, այսինքն ովքեր որ փրկվել էին այդ ընտանիքից, հիմնականում երկու հոգի մի ընտանիքից, նրանք տեղափոխվում են Պոլիս եւ գալիս են ուրեմն վկայություն տալիս դատարանում, որի մասին ես խոսում եմ։ Ուրեմն եւ սա Նվարդի ուրեմն հուշերից են, այդ իր տեսած եւ անցած գաղթի ճանապարհից։ Նա գրում է, որ ներողություն, քանի որ ես չեմ տեսնում ամբողջ, բայց օրերով Եփրատի եզերքէն քալեցինք եւ ամեն օր կը տեսնէինք հազարաւոր կնոջ, էրիկ մարդու եւ մանկանց դիակներ, ուռած վիճակի մէջ, որ ջուրը կը քշէր, կը տանէր, օրերով քալեցինք մարդկային դիակներու եւ գանկերու վրայէն։ Շատ անգամ այդ դիակները այնպիսի ձեւերով կը ներկայանային մեզ, որ աչքներս կը գոցէինք չտեսնելու համար։ Ճամբան կը հանդիպէինք խումբ-խումբ կիներու, կմախքացած, չորացած, աչքերնին ակնապիճերէն դուրս ցցուած, գերեզմանէն ելած ուրուականներու պէս, այնպիսի ահռելի տեսարաններով մը, որոնց, չեմ տեսնում բառը, յիշատակն իսկ միսերնէս փուշ-փուշ կ'ընէ։ Սա ուրեմն Նվարդի օրագրից, որը նաև հետագայում հրատարակվել է, շատ մերսի, կներեք։ Հա, շատ լավ։ Ուրեմն, որը հետագայում թարգմանվել է նաև ֆրանսերեն եւ անգլերեն, ուրեմն հրատարակվել է, կարող եք կարդալ, այնտեղ բավական մանրամասն, ուրեմն Նվարդը պատմում է այդ տրապիզոնահայ կանանց, մի քանի կանանց, ուրեմն փրկության եւ չարչարանքի պատմությունը։ Պետք է ասեմ, որ ես մոռացա նշել, որը շատ կարևոր մի հանգամանք է, ուրեմն այս տներում փակված հայ կանանց, որոնց հետագայում ես նշեցի, որ սպանեցին հայոց գերեզմանատանը, բայց մինչև կսպանեին, նրանց տարան Կարմիր Մահիկի հիվանդանոցը եւ այդ հիվանդանոցը դարձավ, ուրեմն նրանք այնտեղ դարձան ստրուկներ եւ նվեր, որպես նվեր բաշխվում էին, այսպես ասած, իթիհատական ուրեմն վերնախավին, եւ պահպանվել են ցուցակներ նվերների մասին այդ, այսինքն այսքան գորգ, այսքան աղջիկ, այսքան, չգիտեմ, գոհարեղեն քեզ, այսքան գորգ, այսքան աղջիկ, այսքան գոհարեղեն քեզ, եւ մենք ունենք նաեւ այդ ցուցակները, եւ ուրեմն այս աղջիկները մոտ 1 տարի, ուրեմն պարբերաբար սեռական բռնության են ենթարկվել այդ, ուրեմն իթիհադական վերնախավի եւ նրանց ընկերների կողմից։ Ուրեմն ինչ մենք տեսանք, ինչ տեղի ունեցավ հայերի հետ, որոնք մնացին քաղաքում, ինչ տեղի ունեցավ նրանց հետ, ովքեր գնացին գաղթի ճանապարհով, բայց կար նաև հայերի մի խումբ, որոնք մոտ 700 հոգի, որոնք բարձրացան սարերը, չենթարկվեցին հրամանին եւ մնացին սարերում այնքան ժամանակ, մինչեւ ուրեմն ռուսական զորքը եկավ եւ գրավեց Տրապիզոնը։ Ուրեմն շատ հետաքրքիր մի փորձություն է դա։ Նրանք 4-5 խումբ էին եւ ամեն խումբը իր գոյությունը, քանի որ գաղտնի էր, մյուս խմբի մասին գաղափար չուներ։ Եվ երբեմն իրենք, երբ որ գալիս էին այդ հունական կամ թուրքական գյուղեր հաց գտնելու, ուրեմն ջանքերով հանդիպում էին իրար եւ բացահայտում էր մեկը մյուսի ուրեմն գոյության մասին։ Բայց հետաքրքիր է, որ այս խմբերը կարողացան ուրեմն դիմակայել այդ ձմեռը ի շնորհիվ նաև ամերիկացիների եւ օտարերկրացիների, որոնք քաղաքում էին մնացել, որովհետեւ ծպտյալ նրանք իջնում էին քաղաք եւ ուրեմն պայմանավորվում էին ամերիկացիների հետ, որոնք գումար էին փոխանցում այն հույներին, հույն գյուղացիներին, որոնք հայերին հաց էին տալիս, եւ սա շատ մեծ վտանգ էր իրենից ներկայացնում, որովհետեւ թուրքական ոստիկանությունը բնականաբար գիտեր, որ կան հայեր սարերում, որ նրանք զինված են եւ բնականաբար նաեւ զբաղված էր այս հայերին գտնելու եւ ձերբակալելու ուրեմն գործով։ Բայց 1916 թվականին, երբ որ ռուսական զորքը հայերի օգնությամբ գրավում է Տրապիզոնը, եւ շատ հետաքրքիր է ինչու եմ ասում հայերի օգնությամբ, որովհետեւ հայ հետախույզները գալիս են Տրապիզոն, հավաքում են համապատասխան ինֆորմացիան, տեղեկությունները եւ ռուսական զորքը մտնում եւ ուրեմն գրավում է Տրապիզոնը։ Երբ որ նրանք գալիս են քաղաք, բացահայտվում է, որ Տրապիզոնում հայ չի մնացել եւ միայն որբեր են։ Կազմվում է ուրեմն Տրապիզոնի հայկական կոմիտեն, որը փորձում է բանակցել տեղի ռուսական զորքի հետ, որպեսզի կարողանան հավաքել որբերին եւ կանանց։ Բայց պարզվում է, որ ռուսական տեղական իշխանությունը այդքան էլ ոգևորված չէ օգնել հայերին, որպեսզի նրանք հավաքեն որբերին, որովհետև իրենք ուզում էին կոնֆլիկտ չունենալ իսլամ տարրի հետ, որը մնացել էր Տրապիզոնում։ Ռուսները հայտարարում են, որ Տրապիզոնի ընդհանրապես իսլամ բնակիչները այսուհետև հանդիսանում են, հայերի հետ հանդիսանում են ռուսական կայսրության քաղաքացիները եւ այս ամբողջ բանավեճերը, վեճերը ավելի շուտ պետք է լուծվեն դատարաններում։ Եվ բնականաբար ոչ մի իսլամ չէր ուզում վերադարձնել հայ կանանց հատկապես, եւ հայերին ինչ էր մնում, կազմակերպել, չհանձնել իրենց զենքերը եւ գաղտնի աշխատելով ռուսական զորքում գտնվող հայազգի ուրեմն զինվորների հետ եւ սպաների հետ կազմակերպել այս երեխաների եւ կանանց ուրեմն փրկության միսիան։ Եվ նրանց հաջողվում է այսպես մինչև 1917 թվական նրանց հաջողվում է մոտավորապես 200 որբ հավաքել եւ ուրեմն հետագայում նրանց տեղափոխում են Բաթում, մի մասը հարազատներ ունեին Պոլիսում, տեղափոխում են Պոլիս եւ փաստորեն գիտեք, որ արդեն ռուսական զորքը, երբ որ հեղափոխություն է տեղի ունենում Ռուսաստանում, ռուսները ռուսական զորքը նաև հարձակվում և թալանում է մնացած հայկական, ուրեմն, ունեցվածքը, որը առկա էր քաղաքում, որովհետև հայերը, մինչդեռ հայերը բանակցում էին, որ իրենց վերադարձվի այն գույքը, որը չէր թալանվել դեռ, դեռ առկա էր քաղաքում, ռուսները չէին համաձայնում և փաստորեն վերջում ռուսական զորքը արդեն, ուրեմն, իրենք թալանում են այդ ունեցվածքը և հայերը փաստորեն մնում են առանց իրենց ունեցվածքի, ընչազուրկ և ստիպված են լինում գաղթել, արդեն որ թուրքերը հետ են վերցնում քաղաքը, ստիպված են լինում գաղթել Բաթում և այնուհետև ռուսական կայսրության մյուս քաղաքներ։ Ուրեմն, հիմնականում, սա իմ վերջին սլայդն էր, հիմնականում ամբողջ Տրապիզոն քաղաքից մոտավորապես 700 վերապրող կա և վերապրող է եղել, և նրանց բոլորի հուշերը հավաքագրել է Հովակիմ Հովակիմյանը։ Ձեզ բոլորիդ հայտնի են հուշամատյանները և կա, ուրեմն, նաև Տրապիզոնի հայերի հուշամատյանը, որը կոչվում է Պոնտահայ, հիմա վերնագիրը լավ չեմ հիշում, բայց պոնտահայությանն է նվիրված և, ուրեմն, Հովակիմյանը սարերում պահկված, այսպես ասած, փրկված որբերից մեկն էր, նա 17 տարեկան էր և հետագայում նա կարողանում է գտնել և հավաքագրել բոլորի հուշերը, իր արխիվն էլ գտնվում է Երևանում, Եղիշե Չարենցի անվան, ուրեմն, թանգարանի արխիվում և բավականին հսկայական նյութ է պարունակում նախացեղասպանական շրջանի Տրապիզոնի հայության կյանքի մասին և հետցեղասպանական շրջանի Տրապիզոնի հայության կյանքի մասին։ Այսքանը ես այստեղ կվերջացնեմ և սիրով կպատասխանեմ ձեր հարցերին։ Շնորհակալություն։ Եթե հարցեր չունեք, կամ ունեք, չգիտեմ։ Ես հարցում հարցնեմ։ Հիմա գիտենք այսօր Սև ծովյան կողմը լեռներուն վրա յոյներ կան եւ յունարէն կը խօսին։ Արդեօք հայերն ալ կան հոնտեղ անոնց քով կամ Համշենի հայերը, այո, որ ընդհանրապես, եթե ծանոթ եք Համշենի բարբառին, դա անձամբ իմ համար, որ ես գրաբար գիտեմ, շատ լավ հասկանում եմ, որովհետև շատ 13-րդ դարի հայերեն է դա, շատ գրաբարյան ավելի հայերեն, ոչ մոդեռնացված հայերեն, եւ շատ տխուր է անշուշտ համշենահայության պատմությունը, որովհետեւ իրենք իրենց Համշեն են համարում եւ իրենց ինքնության մասին վերջերս են բացահայտել, որ իրենք ունեն իրենց լեզուն, դա հայերենն է եւ իրենք ունեն, այսինքն, հայկական ծագում։ Թերևս այսքանը, բայց բուն Տրապիզոնը, օրինակ, ես գիտեմ, որ բացարձակ չունի հայ բնակչություն, եթե կա ինչ-որ մեկը, որ ճանաչում եմ, ավելի շատ երևի պոլսահայ համայնքը կիմանա, եթե կա Տրապիզոնում հայեր, բայց ես գիտեմ, որ նաև Տրապիզոնի թուրքերը շատ ֆաշիստական նաև բան ունեն, որովհետև նրանց հիշողության մեջ մնացել է, որ չէ՞ որ նրանք հիմա այդ հայերի, հայկական թաղամասում հայերի տներում են ապրում եւ հայկական ունեցվածքի նաև բիզնեսների տերերն են դարձել եւ իրենք անուն անուն գիտեն, թե ովքեր են եւ ում ունեցվածքին են տիրացել եւ բավականին ագրեսիվ վերաբերմունք կա հայերի նկատմամբ։ Ես գիտեմ, որ փորձեր եղել են հայ տուրիստների այնտեղ գնալու եւ շատ ագրեսիվ, ուրեմն, բաներ են արձանացել։ Այո։ Այո։ Անունս Հովսեփ է։ Ինչ որ գիտեմ, ինչ որ ասի, որ յոյներուն դրամ կը վճարեն, որպեսզի իրենց ազատեն։ Բայց որքան որ գիտեմ, Թոփալ Օսման Երին պես ղեկավարներ ասենք, Մուստաֆա Քեմալի կողմէ ալ արդեն իրեն նախապետությունը տրված է, եւ կը տանէին հայերը նավով ծովուն մէջտեղը, մուկերու պես կը թափէին։ Եւ ինչպես կրնայ ըլլալ, որ հայերը կը վստահին յոյներուն դրամ տալու, որպեսզի իրենց կյանքը ազատեն։ Եւ թուրքերը կը խոստանային, որ անոնք պիտի տանին Պոլիս, իրենց ազգականներուն պիտի յանձնեն, բայց ճանապարհին, որպեսզի նավը աշխատի, նավուն մեքենան աշխատցնելու համար ջուրին մէջը ածուխ նետելու տեղ աս մարդիկ կը նետէին։ Ինչպէս հայերը պիտի վստահէին, որ իսկապէս յոյները իրենց պիտի օգնէին։ Իրենք ալ արդէն փորձանքի մէջ էին։ Այո, ես խօսում էի մինչեւ ուրեմն 1915 թվականը։ Թոփալ Օսմանը ավելի ուշ շրջան է գալիս, մինչեւ 1915 թվականը, եւ ուրեմն հայերը ընտրութիւն չունէին իրականում, կամ թողնել յոյների մօտ, կամ իսլամի մօտ։ Եւ նրանք գիտէին, որ մեծամասամբ պէտք է սպանուեն, ուրեմն մտածում են, որ յոյներն ավելի վստահելի են։ Եւ ես ասեմ, որ շատ յոյներ, օրինակ, եթէ դուք գիտէք, Փայլածու Գալթանյանի յուշերը կա, նա 21 թվականին է հրատարակել իր յուշերը, տրապիզոնահայ էր, եւ իր երկու մանչուկներին նա վստահում է իրենց յույն հարեւանին, որը կարողանում է բերել հետագայում 1918-ին Պոլիս եւ ուրեմն յանձնել իր մորը այդ երեխաներին։ Այսինքն մենք եւ Մետրոպոլը բավական բանակցություններ է վարել բանի հետ, թուրքական իշխանությունների Ջեմալ Ազմիի հետ անձամբ, եւ Մետրոպոլի յուշերը կան, թեհրանահայ մի թերթ կա, Ալիք թերթում, 30-ականներին, եթե չեմ սխալվում, թե 40-ականներին, հիմա լաւ չեմ հիշում, բայց դրանք տպվել են այդ յուշերը, թե նա ինչպես էր բանակցում։ Այնուամենայնիվ եղել են յոյներ, որ համագործակցել են թուրքերի հետ, եղել են յոյներ, որ օգնել են հայերին, չէ՞ որ ձեր ասած, իրենք էլ արժանացան նույն ճակատագրին եւ շատ կարճ ժամանակ հետո, եւ ասեմ ձեզ, որ այն որբերը, որոնք այնուամենայնիվ մնացել էին յոյների ընտանիքում, այս խեղճ որբերը յոյների հետ նորից ուրեմն արտաքսվեցին եւ նույն ճակատագրին արժանացան։ Շնորհակալ եմ։ Եթե հարցեր չունեք, ես շնորհակալ եմ, որ մեր կիրակին նվիրեցիք այսօր իմ դասախոսությունը լսելու։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալ։ Հիմա կարգադիր հանձնախումբի ատենապետ պարոն Հերման Չելիկը պիտի հրավիրեմ, որ վերջին խօսքը ասէ։ Դժուար է լսել, չէ՞։ Միշտ այդպես է։ Բայց շատ շնորհակալ եմ, պէտք էր։ Պէտք էր լսենք։ Բարի երեկո բոլորիդ։ Պոլսահայ միութեան վարչութեան, գործադիր մարմնի, մշակութային հանձնախումբի եւ բոլոր միացյալ հանձնախումբներու անունով կ'ուզեմ շնորհակալութիւն յայտնել, որ ձեր ներկայութիւնը բերիք այսօրուայ յայտագրին։ Այս միջոցառումը լոյս սփռեց ոչ միայն հայ ժողովուրդի պատմութեան ամենէն տխուր էջերէն մէկուն վրայ, այլ եւ նաեւ համայն մարդկութեան ամօթալի պատմութեան վրայ։ Մինակ չենք, շատերուն կը պատահի նոյն բանը։ Անցնող շաբաթներու ընթացքին Պոլսահայ միութիւնը մասնակցեցաւ յիշատակութեան զանազան միջոցառումներուն, որոնք կազմակերպուած էին Հայոց ցեղասպանութեան 110-րդ ամեակին առիթով, համագործակցութեամբ UACLA եւ AGC, որ իրենց ներկայացուցիչը պարոն Միրան Խաչատուրեան հոս է մեզ հետ, շատ շնորհակալ եմ, կազմակերպութիւններու նախաձեռնութեամբ։ Այսօր շատ կարեւոր է յիշել մեր ժողովուրդին դէմ գործածուած ոճիրները եւ հասկնալ պատճառները, որպէսզի աւելի լաւ ըմբռնենք ներկայ օրերուս հայերուն եւ մարդ էակին հանդէպ ուղղուած ոճիրներուն վայրագութիւնը եւ լրջութիւնը։ Մարդկութիւնը փճացնող աշխարհի ապականած այս միջավայրի մէջ կը տեսնենք, որ մարդոց ուրիշին տառապանքը եւ ցաւերը հասկնալու կարողութիւնը հետզհետէ կը պակսի։ Հոս է, որ դոկտոր Աննա Ալեքսանյանին այս հետազօտութիւնը չափազանց կարեւոր եւ օգտակար կը դառնայ։ Կ'ուզեմ սրտէ շնորհակալութիւն յայտնել դոկտոր Ալեքսանյանին այս գծով կատարած իր կարեւորագոյն ուսումնասիրութեան համար, որ կը նպաստէ հասկնալու որպէս մարդ աւելի շատ նմանութիւններ ունինք, քան տարբերութիւններ, եւ պէտք է զարգացնենք մեր համագործակցութիւնը իրարու հասկնալու, որ իրարու հանդէպ։ Շնորհակալ եմ, դարձեալ բարի եկաք եւ այսօրուայ յայտագիրը վերջացաւ։